Ամանորին ընդառաջ, անհավանական, մեծ, շատ մեծ ձեռքեր Վենուս Էլեկտրոնիկ խանութ սրահներում։ Չի, չեն կարող մենք իդ վերադառնանք, ասենք, չգիտեմ, էլի այն գերիների խմբականակը, որը որ եկավ, մեր կառավարությունը, մեր վարչապետը ոչ մի տեսակ կապ չուներ։ Հիմա աստված առաջ երկրորդ խմբականակը կարող է գա, էլի ինքը ոչ մի տեսակ, ասենք, մեր կառավարությունը ոչ մի տեսակ կապ չունի այդ ամեն ինչի հետ։ Այդ ամեն ինչը կամ արվում է Ռուսաստանի Դաշնության նախագահի կամ Ռուսաստանի Դաշնության խաղաղապահների կողմից, կամ արվում է անհատական հայազգի ներկայացուցիչների կողմից։ Տեսեք, դուք ասում եք, որ ձեր պահանջը քաղաքական չի, բայց հստակ քաղաքական պահանջ եք դնում, եթե չեք կարողանում աշխատել, հեռացեք։ Նման պահանջ նաև դրել են ընդդիմադիրները, սակայն մենք այժմ չենք տեսնում որևէ քայլ կոնկրետ վարչապետի կողմից։ Չէ, ոնց որ Սերգեյ ասաց, մենք քաղաքական ոչ մի ուժի չենք սատարում։ Ոչ հին, ոչ նոր, ոչ մի ուժի չենք սատարում։ Մեր հարցը կոնկրետ այն է, որպեսզի գտնենք մի մարդու, որ կարողանում է այս հարցով մեզ օժանդակի։ Այդքան մի բան։ Ձեր քայլերի հաջողականությունը որն է, լինելու արդյոք շարունակելու եք ակցիաները։ Շարունակական, եթե չստանանք աջակցություն, բայց իհարկե պետք է շարունակական ակցիաներ անենք, որպեսզի գոնը մի տեղից օգնություն կարողանանք ստանալ։ Որ եթե ունենք կառավարություն, թե այդ կառավարությունը ինչ որ մի բանով զբաղվի։ Այդ բերեք թողենք հետագայի վրա, դա չեմ կարի մոչ ճիշտ։ Մի հատ թույլ կտաք ես մի բան ասեմ, հա։ Թե կարի է, էլի։ Ես ուղակի նատկներ եք, էլի ես անջատան։ Ես ուղակի անցնում եմ այստեղով, տեսա այս ակցիան Արտյոմ Վարդանյան Չեմոսներ կամ Ջամբոյի տերն եմ ես։ Ես ուղակի անցնում եմ այստեղով, տեսա այս ակցիան, կանգնեցի, հարց փորձարեցի, ինչ է կատարվում։ Նայեք ինչ ասեմ։ Նայեք, ստեղ ինձ իրավիճակ կա, որ ես պատրաստ չէ, ես գնում եմ ուղակի տուն, տեսա ինչա կատարում։ Ստեղ ինձ իրավիճակ կա, որ ոչ մեկը, մեր հայ ժողովրդի մա ոչ ոք ախմած վիճակի մեջ է, մի կողմից հին կաշառակերներն են, մյուս կողմից այս նոր չկայացած բուրոդներն են, ոնց ասեմ, ես էլ չգիտեմ։ Հիմա հայ ժողովրդը ախմած վիճակի մեջ է, այն առումով ոչ մեկ չի զբաղվում։ Են Նիկոլե ֆրստորագրեց այդ իր պայմանագիրը, այդ խայտարակ պայմանագիրը, ինքը մի վարքան չմտածեց նրա մասին, որ կան գերիներ, կան լիքը հայերեխեք, կանայք, մարդիկ, որոնք մնացել են այդ տարածքների մեջ, որոնց տվեցինք Ադրբեջանին։ Հիմա նոր, հիմա ինքը մտածում է դրա մասին, բայց ոչ մի բան չի կատարում, իրական ոչ մի բան չի կատարում։ Ինչ անում, ռուսն է անում։ Հիմա ես ոնց հասկացա, այս ակցիայի իմաստն է, հա, եթե ճիշտ եմ հասկացել, այս ակցիայի, ես նոր միացա էլի ուղղակի, ակցիայի իմաստն է, որ որոշ որ մարդկանց ուշադրությունը դարձնենք նրան, որ մարդիկ իրանստաներից մենք ոչ հին ենք, ոչ թազա ենք։ Մենք ես էլ, նայեք, ես Հոլանդիայի քաղաքացի եմ, Ժողովուրդ ջան։ Ես թքած ունեմ, սենց հների վրա, սաղի վրա ու նորերի վրա առավել եւս բոլերի վրա։ Ես կողմ եմ նրան, որ պետք է Հայաստանին պետք է նոր ուժ, նոր մարդիկ, կայացած մարդիկ, այն մարդիկ, որոնք հնարավորություն ունեն Հայաստանը ոտի կանգնեցնեն, որոնք դուք բառը արդեն ամոթ բառա դառը, որոնք ուժ ունեն, հնարավորություն, արժանապատվություն ունեն Հայաստանը ոտի կանգնացնեն, այդ խայտառակ վիճակից հանեն։ Մենք հույս ունենք հները ուժ հնարավորություն ունեն, թե ոչ։ Եթե գիտեք ինչն է, հներին, ոչ հները, նրանք, նայեք, հներին կամ նորերին հնարավորություն տալը նման է նրան, ոնց որ մեկը քեզ ուզի հրացանով խփի, չկպնի, վիրավորի, մի հատ էլ հանես պատրոն տաս նրան։ Չկա ոչ հները, ոչ նորերը, չկա, երկուսն էլ չկայացած են, չկան տենց, ոչ հները շանս ունեն, զրո։ Ոչ հները, որ հիմա հրապարակում խժում են, գոռում են, ես են անում, ոչ են նորերը, ոչ մեկ շանս չունի։ Շանս ունեն միայն այն մարդիկ, որոնք կարողանան այս պահին գան, կայացած մարդիկ են, պետք որոնք ունեն ամեն հնարավորություններ, թե ֆինանսական, թե մենք չենք դարձում քաղաքական։ Ցավը չեմ դարձում, ոչ թե, բայց եթե հներից կա, նորերից կա, մեր խնդիրը այն է, որ հների մեջ է կան նորմալ մարդիկ։ Եթե ասում, եթե նորերի մեջ է կարողական, չեմ տեսա, բայց կարող է։ Հների մեջ կարող է, բան անում ես մարդը, մենք չգիտենք, թողնի ասի, բայց չեմ տեսա։ Ինչ որ մի բան անում եմ, կարում են գերիներին բերենք, մարդկանց հետ խոսում ենք, ասում են գնում են գերիներին, մենք ինքներս սովորական քաղաքացիները, ծնողները, գնում են այդ ծնողները Թուրքիա բանակցում են։ Ես կողնեմ դրա։ Մենք դիմենք ռուսական, ռուս այդ միրատորսյոնս հայերեն քաղաքապաներին դիմենք, խնդրենք, ասենք մենք նույնիսկ առանձենք Թոմեստուգեն գնանք, ցենց դեր սպիտակ դրոշով հանձնված, գնանք ասենք առաջում եք մեր տղերքին հանել։ Այդ արդեն անում են։ Հիմա մենք ուզում ենք մեր կառավարություն ունենք, ռեկավարություն ունենք, մարդիկ կան, որոնք եթե չեն կարում, մեր ասածն էլի դա, եթե չեն կարում, եթե չեն կարում,
Այսօր սիգարետի հարց է ինքնին։ Այսօր սիգարետի հարց է։ Եթե մարդիկ չեն կար ուրերը քող։ Անդե գերիները սրան սիգարետի հարց։ Այս ակցիա իրազեկման ակցիա է, այս ակցիան։ Նրա համարա որ մարդիկ գիտեն որ այդպիսի բաներ կա, մարդիկ գիտեն որ մենք չէ հիմա գերիներ կա։ Մարդիկ գիտեն որ հիմա մինչև հիմա մարդիկ մնացել են Թուրքի տիրապետության տակ, ոչ մեկ չգիտի, ասում են վերջ, վերջացել է արդեն, էլ մարդ չկա, ոչ մեկ երության մեջ չի։ Դաշնակալություն։